Հայկական կողմի նախաձեռնությամբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ըստ Կրեմլի պաշտոնական կայքի հաղորդագրության, կողմերը քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը։ Վերահաստատվել է Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021-ի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի երկկողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ Միաժամանակ նշվել է ռուսական խաղապահների դերը տարածաշրջանում կայունության ապահովման գործում։ Ըստ Հայաստանի վարչապետի աշխատակազմի ու Կրեմլի նույնաբովան պաշտոնական հաղորդագրությունների, մտքեր են փոխանակվել Հայաստանի և Ռուսաստանի միջև դաշնակցային և ռազմավարական հարաբերությունների հետագա զարգացմանը վերաբերող հարցերի շուրջ։ Արցախի տեղեկատվական շտաբն անդրադարձել է օգոստոսի 22-ին ադրբեջանական լրատվամիջոցների հրապարակած տեղեկություններին, որոնց համաձայն ադրբեջանի մելիորացիա և ջրային տնտեսություն ընկերության աշխատակիցներն Արցախի հանրապետության ներկայացուցիչների մասնակցությամբ այց են կատարել Սարսանգի ջրաբար։ Շտաբից իրազեկում են, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակում ջրային ռեսուրսների կառավարման և հանրության մատակարարվող խմելու ու ողորկման ջրերի անվտանգության ապահովման նպատակով Արցախում տեղակայված ռուսական խաղապազորակազմի միջնորդությամբ Արցախի հանրապետության ջրային կոմիտեի ներկայացուցիչները դեռ 2021 թվականից շփվում են ադրբեջանական կողմի հետ և պարբերական այցեր են կատարում ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածներ հանրապետության մի շարք համայնքներին, այդ թվում Ստեփանակերտին մատակարարվող խմելու և օրոքման ջրերի օգտագործման շուրջ փոխադարձ պայմանավորվածություններ ձեռք բերելու և խնդիրների կարգավորման համար։ Այդ շրջանակներում հերթական հանդիպումը կազմակերպվել էր Սարսանգի ջրամբարի մոտ Սարսանգի ջրերի փոխշահավետ օգտագործման հարցի քննարկման նպատակով, նշված է հայտարարության մեջ։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի հետևանքով անետ կորած համարվող քաղաքացուն հայտնաբերելու համար տարվող որոնողական աշխատանքները վերջին մի քանի օրերի ընթացքում իրականացվել են հավանական պայթյունի վայրում, որտեղ ըստ տեղեկատվության հավանաբար գտնվել է քաղաքացին։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է արտակարգ իրավիճակների նախարարության մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանը։ Պայթյունի էպիկենտրոնում և մերձակա ամբողջ տարածքում իրականացվել են մարակրկիտ որոնողական աշխատանքներ, որոշ հատվածներում նույնիսկ կրկնակի որոնողական աշխատանքների արդյունքում ցավոք քաղաքացու մարմինը կամ վերջինիս մասունքները չեն հայտնաբերվել։ Նշեմ, որ առաջացած հրդեհից և պայթյունից հետո 43 ժամվա ընթացքում փրկարար ծառաղները փլատակներից դուրս են բերել 26 քաղաքացու, այդ թվում 10 ողջ 16 մահացած։ Այսպիսով online watch stab-ի նիստում որոշում է կայացվել դադարեցնել որոնողական աշխատանքները, գրել է նա։ 2022 թվականի սեպտեմբերի 1-ից կբարձրանա կենսաթոշակի և նպաստի չափը։ Կառավարության օգոստոսի 24-ի հերթական նիստի ժամանակ նախագիծը ներկայացրել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Նախագծով առաջարկվում է 2022 թվականի սեպտեմբերի 1-ից սահմանել աշխատանքային կենսաթոշակի չափը, հաշվարկելու համար հիմնական կենսաթոշակի չափը 21,000 դրամ, զինվորական կենսաթոշակի չափը, հաշվարկելու համար հիմնական կենսաթոշակի չափը 20,000 դրամ, նվազագույն կենսաթոշակի չափը 30,500։ Արդյունքում ակնկալվում է, որ աշխատանքային կենսաթոշակի միջին ավսական չափը կավելա նա շուրջ 3100 դրամով կամ 7.1%-ով, զինվորական կենսաթոշակները 5200 դրամով կամ 6.8%-ով։ Կիևը մագատային կոչանում ուսումնասիրել մշտական հիման վրա Զապորոժիեի ԱԵԿ-ում իր փորձագետների տեղակայելու հնարավորությունն այնքան ժամանակ, մինչև Ուկրաինայի իրավասու իշխանությունները վերականգնեն վերահսկողությունը դրա նկատմամբ։ Զապորոժիեի ԱԵԿ-ը գտնվում է Դնեպրի ձախափին, էներգոդարի հարևանությամբ, սա բլոկների թվով և սահմանված կարողությամբ ամենախոշոր ատոմային էլեկտրակայանն է Եվրոպայում, մարտ ամսից այն գտնվում է ռուսաստանցի զինվորականների պահպանության ներքո։ Transfermarkt պորտալը հայտնում է, որ Պրեմիեր լիգայի ակումբներն արդեն տրանսֆերային ռեկորդ են սահմանել այս ամառ ծախսելով 1.72 միլիարդ եվրո համաձայն նոր տվյալների։ Նշենք, որ Եվրոպայում տրանսֆերային պատուանը դեռ բաց է, ակումբները կշարունակեն գումար ծախսել նորեկների վրա մինչև սեպտեմբերի 1-ը։